Ողջույն բոլորին։ Լուսինը գտնվում է Կարիչ նշանում նոյեմբերի 11-ին ժամը 22:50 րոպեից մինչև նոյեմբերի 14-ը 13-ի գիշեր ժամը 06:31 րոպե։ Լուսինը Կարիչ նշանում դա Մարսի տունն է։ Անկայունության պատերազմի կռվի տունն է։ Լուսինը Կարիչ նշանում դա հավելյալ կիրք է, նաև շատ խորհրդավոր։ Այս օրերին կարող են շատ լինել կիրք, խանդ, ագրեսիա, իշխանություն եւ հաղթելու ցանկություն։ Այս օրերին հանցագործներն իրենց շատ դժվարությամբ են կառավարում։ Նրանք կարող են հակված լինել ծայրահեղությունների, նաև ավելի շատ կլինեն վեճեր եւ հոգեբանական ճնշումներ։ Ովքեր համարձակություն չունեին որևէ բան սկսելու համար, ապա այս օրերին շատ ճիշտ ժամանակն է սկսել, քանի որ այսօր կլինեք ավելի քաջ եւ վճռական։ Մարսը դա մարտիկ է, հզորություն, ուժ։ Այդ իսկ պատճառով այս օրերին բոլորն այդպես կլինեն։ Այս օրերին ոչ թե կակտիվանան միայն պայքարողներն ու հանցագործության հակվածները, այլ նաև ուժային կառույցներում ներգրավվածները, զինվորականները, ոստիկանները եւ անվտանգության կառույցները։ Մարդկանց մոտ կավելանա հետաքրքրություն մոգության, թուղթու գիրանելու եւ գաղտնի էզոտերիկ գիտությունների նկատմամբ։ Այսօր չարագործների համար բավական աշխատանք կլինի, բայց ասեմ, որ այդ ամենը չի ազդելու դիմաթինի վրա, այլ պտտվելու է դեպի ձեզ։ Նաև ովքեր որ ցանկանում են անել դա, պտտվելու է դեպի այդ մարդը, քանի որ այսօր ուժն է իշխում։ Արվեստագետների համար այսօրը շատ բարենպաստ է։ Այս օրերը այդքան էլ բարենպաստ չէ ուսուցիչների համար։ Աշակերտներն ավելի շատ հետաքրքրի սիրային հարաբերությունները եւ դաժան կատակները։ Այսօրը խիզախ մարդկանց օր է, ինչպես նաև մեծ կապիտալ ունեցող մարդկանց օր։ Այս օրերին կարող եք հանկարծակի կորցնել ձեր ֆինանսները կամ հակառակը շատ ֆինանսական արդյունքներ ունենաք։ Միջին տարբերակ շատ հազվադեպ կարող է լինել։ Այս շրջանը մեծ ռիսկի շրջան է, մարդիկ միշտ ռիսկով մեծ ներդրումներ են կատարում, որը չենք կարող ասել կլինի լավ թե վատ։ Պետք է ռիսկանել սկսելու համար, ոչ թե ներդրումների։ Եթե ցանկանում եք հաջողության հասնել, ապա մի հապաղեք, եղեք համառ։ Եթե վստահ չեք, ապա թույլ տվեք դրանք անեն ուժեղ մարդիկ ձեր փոխարեն։ Այսօր կարող եք գնել բաժնետոմսեր, բայց ապացուցված, նաև վստահելի։ Կարող եք նաև գնել մետաղյա իրեր, սպորտային մեքենա, ըմբշամարտի պարագաներ, էզոտերիկ գրականություն եւ արվեստի գործեր։ Երբ լուսինը կարիճում է, ապա սերն ամենակրկոտն է եւ անկանխատեսելի։ Այն կարող է բերել եւ երջանկություն եւ ցավ։ Շատ դժվար է կառավարել այս քանի օրերին։ Այս օրերին սկսված սիրավեպը տևում է շատ երկար, եթե առաջին օրը կլինի հետաքրքիր միմյանց հետ։ Այնուամենայնիվ երկու զույգ ընկերներն էլ կարող են միմյանց հրահրել եւ էմոցիոնալ տանջել։ Սա է կարիճի սերը։ Սա կարելի ասել լուսնի ամենախանդոտ դիրքն է, երբեմն զույգերն առանց պատճառի կարող են խանդել միմյանց, բայց վերջում հարաբերությունները վերականգնվում են շատ արագ։ Հին ժամանակներում այս օրերին փակվում էին սիրո տաճարները, ինչպես են իրենց դրսևորում երեխաներն այս օրերին։ Այս օրերին երեխաներին դժվար է կառավարել, իրենք հակված են անել ամեն ինչ, հաճախ դառնում են շատ ագրեսիվ։ Ովքեր տանն ունեն դեռահասներ, ապա իրենք կարող են հանկարծակի, ինչպես ասում են, բռնկվել ամեն մի խոսքից եւ արարքից։ Երեխաների սովորեցրեք կառավարել իր վախերը, թուլությունները, ագրեսիան, որպեսզի զգա ինքնատիրապետման դրական կողմերը։ Կարող են երեխաներին տանել որևէ մարտարվեստի կամ որևէ սպորտի։ Դեռահասները լավ կլինի զբաղվեն որևէ սպորտով, որպեսզի այդ էներգիան եւ ուժը այնտեղ սպառեն։ Այս օրերին փորձեք ձեր երեխաների հետ չվիճել, դա ամենասխալ բանը կլինի։ Նա կհեռվանա ձեզանից։ Այդ օրերին միայն հարկավոր է ցույց տալ ձեր խնամքը երեխաներին եւ ձեր սիրելիներին նույնպես։ Եթե պետք է ցույց տաք ձեր սերը, ապա միառժամանակ բոլորին պետք է տաք, քանի որ կարող են խանդի դրսևորումներ լինել։ Այս օրերին բոլոր տեսակի սանրվածքները կարող են եւ դրական լինել եւ բացասական։ Կարիճի ժամանակ անկախատեսելի են։ Ավելի շատ դրանք կարող են ազդել ձեր անձնական կյանքի եւ հակառակ սերի հետ հարաբերություններում։ Այս օրերին ձեր գեղեցկության համար շատ ժամանակ հատկացրեք։ Գնացեք մերսումների, նաև ջրային տարում ծնվածների համար օգտակար կլինի մկանների եւ հյուսվածքների խորը տաքացումը։ Ցուլերը պետք է ուշադրություն դարձնեն իրենց պարանոցին, դեկոլտեի հատվածին։ Կույսերն ու եկվորյակները կարող են դեմքի մաշկի երիտասարդացմամբ զբաղվել եւ հարթեցնել նուրբ կնճիռները։
Կոսմետիկ բուժումը պետք է լինի ծծմբի և յոդի հոմեոպաթիկ պատրաստուկների օգնությամբ։ Խոյերը և առուցները կարող են խորը դեմքի մաքրում անել։ Հարկավոր չէ օգտագործել քսուկներ, որոնք պարունակում են հորմոնալ հիմունքներ, արհեստական որևէ միջոցներ։ Հարկավոր չէ նաև նոր իրեր գնել ձեր զգեստապահարանի համար, ինչպես նաև կենցաղային իրեր։ Կարող եք գնել որևէ թալիսմաններ, քարեր և ամուլետներ, բայց որ դուք ձեր էներգիայով ակտիվացնեք։ Մի գնեք արդեն իսկ որևէ մեկի էներգիայով քարեր կամ որևէ իրեր։ Այս օրերին միշտ սկսում են գայթակղել հակառակ սեռի ներկայացուցիչներին, կարծես դառնում են վամպիրներ։ Օգտակար կլինեն որևէ յուղերով մերսումներ, հնարավորին դեպքում նվազեցրեք ջրային մաքրումները, օգտագործեք մաքրող քսուկներ։ Խուսափեք սպիրտային լուծույթներից, քանի որ նա ավելի է յուղոտացնում դեմքի մաշկը։ Սկզբում հավաքում է բոլոր յուղերը, այնուհետև ավելի շատացնում, քանի որ օրգանիզմում հակառակ ռեակցիա է տեղի ունենում և սկսում է տալ ավելի յուղայնություն, որի դեպքում արդեն ավելի կդժվարանաք ազատվել դրանից։ Դա միայն շատ չոր մաշկի համար է լավ, ինչպես նաև կարող եք որոշ պրոցեդուրաներ անել պարանոցի և դեկոլտեի հատվածում։ Կարող եք նաև տաք և սառը կոմպրեսներ դնել։ Այգեգործության համար խխունջների դեմ պայքարի ժամանակն է, ինչպես նաև կարող եք տնկել լոլիկ, վարունգ, դդմիկ, ծաղկակաղամբ և լոբի։ Կարող եք նաև հողը թուլացնել և ջրել։ Պտղատու ծառերի ետում և պատվաստում աճող լուսնի ժամանակ ծառերը չի կարելի կտրել։ Եվ իհարկե առողջության համար ուշադրություն դարձրեք սեռական օրգաններին, ուղիղ աղիքին, հետանցքին, միզածորանին, սեռական գեղձերին, ձվարաններին, շականակագեղձին և այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում այս երկու օրը։ Այսքանը լավ եղեք։